Եւ այո, ամեն ինչը պետք է գնանշված լինի։ Եւ իհարկե խոսել ենք, տիկին Անդրեասյան, նաեւ պետությունը, նաեւ որպես իրականում տերը այդ օբյեկտների եւ հուշարձանների կառավարությունն է։ Ես պահանջում եմ, որ այնտեղ ստանդարտներ դրեք։ Չի կարա մեկը իր հին կոշիկները տանի բանում պահի, եկեղեցում պահի։ Ասենք 7-րդ դարի, 9-րդ դարի, 11-րդ դարի եկեղեցում տանի իր հին բաները պահի։ Կամ միջոցառումներ են անում, շատ լավ, ոչ մեկ դեմ չի։ Հարիսա ենք եփում, մատաղ ենք անում, էս ենք անում, էն ենք անում, շատ լավ։ Հետևներից թող մաքրեն։ Դա իմ որպես հոգևոր զգացմունքներ ունեցող մարդու եւ համոզված եմ բազմաթիվ մարդկանց ինձ վիրավորում է, որ ես մտնում եմ այնտեղ, տենում եմ աղբանոց են սարքել։ Եւ ես ձեզ անկեղծ ասում եմ, բացի մեկ-երկու տեղից, որտեղ շատ մեծ ֆոկուս կա, պաշտոնական բաներ կան, ինստիտուտներ կան, բոլոր տեղերում համատարած էս վիճակն է, բոլոր տեղերում։ Խնդրում եմ, գնացեք ստուգեք։ Ու ոչ մեկ սրա մասին չի ասում, ես չեմ հասկանում, ոչ մեկ չի տեսնում։ Ոչ մեկի ձեռը բջջային հեռախոս կամ սմարթֆոն չկա, որ նկարի ասի, էս ինչ է մեր բանի, մեր սրբավայրում էս ինչ վիճակ է։